Barıbdes hargili barıkanlar, yeterum ot yakna. Նախորդ դարի 50-ական թվականներն էր հեռուստատեսություն չկար, իշխում էր ռադիոն և ես առաջին անգամ լսեցի մի գերող գրավիչ ձայն։ Դա հայ մեծ երգչուհի Գոհար Գասպարյանի ձայնն էր և նա երգում էր Ալիաբիբի Սոխակը։ Ըստ երևույթի այդ կատարումից հետո էր մեծ վարպետ Ավետիք Իսահակյանը հարցրել. Գոհար, դու ես Սոխակից սովորել երգել, թե Սոխակը քեզանից։ Դրանից հետո Գոհար Գասպարյանին ամենուրեք կոչում էին հայկական Սոխակ։ Գերադրական էպիտետները անզոր են արժեքավորելու այն երևույթը, որը կոչվում է Գոհար Գասպարյան։ Ընդամենը 32 տարեկան էր, երբ արժանացավ Սովետական Միության ժողովրդական արտիստուհու պատվավոր կոչման, Խորհրդային Միության և Հայաստանի պետական մրցանակների դափնեկիր, Երևանի պատվավոր քաղաքացի, պրոֆեսոր, առաջին խորհրդային երգչուհին, որն արժանացավ սոցիալիստական աշխատանքի հերոսի կոչման, Մեսրոպ Մաշտոցի և Լենինի անբան շքանշանակիր։ Այս տանը 50 տարի ապրել է հայ մեծագույն երգչուհի Գոհար Գասպարյանը։ Այսօր ցավոք նա մեզ հետ չէ, բայց տան բոլոր իրերը, այս լուսանկարները հիշեցնում են մեծ երգչուհուն։ Սենյակում մամայի տեղը, ֆիքսված տեղը այս բազկաթոռն էր և այս սեղանն էլ մի քիչ առաջ էր բերված, այստեղ բոլոր շարել էր ինքը մեր բոլոր նկարները թոռների և ծոռների և անընդհատ որևէ մեկը երբ որ կգար կբացատրեր, տես սա սա է, սա նայա, տեսեք ինչ սիրուն երեխաներ են, և շատ հպարտանում էր ինքը, միշտ աչքի առաջ էին այս նկարները այսպես դրված, հետս հետը երբ որ ավելանում էին, ամեն մի նոր ծոռնիկի նկարը տեղ էր գտնում այս ապակու տակ։ Մաման ժամանեց հայրենիք 1948 թվի սեպտեմբերին պապայի հետ և պապայի հոր և իմ հորեղբոր հետ։ Նրանք եկան, հայրն ու մայրը մնացին մամային, մնացին Եգիպտոսում։ Բայց հետո արդեն երբ որ ինքը որոշ ճանաչում ձեռք բերեց, դիմեց Մոսկվայի ղեկավարությանը և խնդրեց, որ թույլ տան, որտեղ արդեն ներգաղթ չկար այդ թվերին, 53-ին են եկել, այդ ժամանակ ներգաղթ չկար, բայց ինքը խնդրեց, ասելով, որ ես միակ զավակն եմ, ծնողներս մնացել են այնտեղ առանց ինձ և այլն, և իհարկե օգնեցին, որ նրանց բերեցին ինչ-որ մի
այլ մինավով, որը ներգաղթի հետ կապ չունի։ Նրանք եկան 53 թվից այստեղ էին ապրում։ Հետո ուրեմն երբ որ տեղափոխվեցինք այս տուն, նրանք մեր հետ եկան, շատ ուրախ էր հորնումոր նկատմամբ, շատ երեւույթին դեր էր խաղում նաև իր միակը լինելու փաստը։ Շատ նրանք էլ ուղղակի ապրում էին իրենց աղջկանով և շատ-շատ էին սիրում, շատ։ Մաման իհարկե ստեղծել էր բոլոր պայմանները իր բացակայության ժամանակ էստեղ, ինչպես ես մի քիչ առաջ ասացի, ունեինք տան աշխատող, որը հետևում էր և շատ ուրախալի էր և տատիկի նկատմամբ, որը բավականին շուտ մահացավ, և պապիկի, որը հետո մնաց արդեն առանց կնոջ, չէ, նա շատ լավ դուստր էր, շատ։ Եվ ստերևույթին այդ իր վերաբերմունքը ծնողների նկատմամբ օրինակ էր ծառայել ինձ էլ, ես էլ եմ միակը, բայց ինչ տեսնում ես, դա ես սովորում, չէ, հարգանքը, ասենք թե պաշտամունքը և այլն ծնողների նկատմամբ, նույն զգացմունքները ես իմ ծնողների նկատմամբ և հորս և մորս ունեի ճիշտ մամայի նման, և իմ երեխաներն էլ, ուղղակի ինչ ասեմ, իրենց համար իմ մայրը ուղղակի պաշտամունքի առարկա էր, աղջիկս էլ տղաս էլ, վայ ոնց էին սիրում, եթե տղաս եթե ուզում էր ինչ-որ մի ճիշտ բան ասել, ասում էր, վայ կոկոյի արև եմ երդվում, ճիշտ եմ ասում, նրանք կոկոյին, կոկո մամային ասում։ Հա, ընտանիքում շատ ջերմ հարաբերություններ էին անշուշտ, իսկ երբ որ ինքը ունեցավ ծորներ, այդ ժամանակ արդեն ուղղակի հպարտության մեջ ինքը լողում էր, որ այս ծորներն են, մեկը մյուսից գեղեցիկ են, աման անուշիկ են, շատ սիրում էր, շատ, և երեխաներն էլ իր նկատմամբ շատ ջերմ էին, շատ։ Ասում են, աշխարը ունի 7 հրաշալիք, երևի դա այդպես է, մի փոքր վերափոխելով այդ ասացվածքը, ես ուզում եմ ասել, որ հայ ժողովուրդը 20-րդ դարում նույնպես ուներ մի հրաշալիք, շատ հրաշալիքներ ուներ իհարկե, բայց ես ուզում եմ մեկին հիշել, որի անունը Գոհար Գասպարյան էր, դա այն բացառիկ դեպքն էր մեր ազգի, մեր պետության, մեր արվեստի համար, որը իրոք միակն էր և թող չկոչվի դա ամպագորգոր այդ արտահայտություն, բայց եզակին էր, այդպիսին այլևս մենք չենք ունենա։ Գոհար Գասպարյանը նախ, ինչպես ասեմ, դա Աստծու շնոր էր, որ կատարվեց մեր ազգի համար, նա բավականին երիտասարդ հասակում եկավ Երևան և հենց առաջի համերգից հասարակության ուշադրությունը գամեց իրեն վրա, նա հայլուն համերգն էր տվեց, պարզ է, որ օպերային ղեկավարությունը նույնպես պետք է հետաքրքրվեր, Գոհարի առկայությամբ և նա շատ շուտով հրավիրվեց Երևանի օպերային թատրոն։ Շատ աշխատասեր էր, շատ, և շատ պատասխանատու էր իր աշխատանքի վերաբերվում, կողքից լսող ես զարմանում եմ հարևանների համբերության վրա, որովհետև շատ մանրամասն էր պարապում, շատ, այսինքն մի ֆրազը կարող էր մի քանի անգամ երգել, մի քանի անգամ շտկել, մինչև որ հասնում էր իր ուզած բարձր մակարդակին, շատ, շատ աշխատասեր էր, և մինչև վերջի տարիներս ինքը ուներ մի դաշնակահարուհի շատ շնորհալի և հրաշալի մարդ, Զարուհի Թոփչյանը, որը գալիս էր տուն, արդեն մաման ելույթներ չէր ունենում, բայց Զարան գալիս էր և պարապում էին իրենց, Զարան մեծ սիրով պարապում էր, և մաման
անգամ այդ տարիքում աշխատում էր ֆորման պահպանել, որ որտեւ ինքը մեծացի։ Գոհար Միխայլյան անպայման մի 10-15 րոպե հանում էր ձայնավարժությունները և այնպիսի ձայնավարժություններ, որոնք այդ գիրքը լույս է տեսել, երևի գիտեն բոլորը դժվարագույն, երբ այդ ձայնավարժությունները անում էր, արդեն կարող էր ցանկացած գործ երգել։ Զարմացնում էր ինձ Գոհար Միխայլյանի հիշողությունը, ուներ շատ մեծ գրադարան և ամեն ինչ դասավորված գերմանական երաժշտություն, իտալական երաժշտություն, ֆրանսական, ռուսական, այդ բոլոր նոտաները հանվում էին, ընտրվում էր մանրակրկիտ ամեն մի համերգի համար ծրագիր, մտածված։ Բացի դրանից զարմացնում էր ինձ Գոհար Միխայլյանի աշխատասիրությունը, մենք պարապում էինք դրանից բացի ամեն անգամ, ես շաբաթ երկու անգամ գալիս էի և նա ինձ ապացուցում էր, որ իմ չեկած օրերը նա պարապել է։ Շռայլ երգչուհի էր, երբ ավարտվում էր համերգի հիմնական ծրագիրը, սկսվում էր նոր համերգ նույն բարդ ծրագրով։ Գոհար Գասպարյանը կատարում էր իր ունկնդիրների յուրաքանչյուր ցանկություն. Կիլիկիա, Հայաստան, Մայր Արաքսի ափերով, Կոմիտասի հայկական ժողովրդական, նույնիսկ գուսանական երգեր և կատարում էր մեծ սիրով, մեծ նվիրումով։ Այդպես ավարտվում էին Գոհար Գասպարյանի համերգները, ավարտվում էին բուրըն ծափողություններով, ավարտվում էին հրաշք ծաղիկներով։ Իր բոլոր ելույթներին ինքը մոտենում էր շատ լուրջ և նույնանման ջանքով, այսինքն կատարելության հասցնելու նպատակով, բայց իհարկե ամենակարկառունը Անուշ օպերան էր, Անուշ օպերան, որում ինքը անփոխարինելի է իհարկե մինչև օրս, նաև շատ օպերաներում է անփոխարինելի և երկար կմնա այդպես, բայց Անուշը իհարկե գլուխ գործոց էր։ Կիներ, նա չուներ թշնամական ինչ-որ հարաբերություններ, ինտրիգաների մեջ մխրճվելու բանի ունակություն չուներ, որովհետև ինստուն բացի նայնց, որ ինքը ուներ շատ հանգիստ բնավորություն, ուղղակի օլիմպիական հանգստություն, միևնույն ժամանակ ինքը կոնֆլիկտ չէր սիրում, ինքը շատ հեռու էր կոնֆլիկտներից, եթե մեկին չէր հավանում, աշխատում էր հեռու պահել այդ անձին, իսկ որոնք, որ մտերիմ էին և այլն, նրանք ազատ մուտք ունեին, ելու մուտք և զգում էին այն ջերմությունը, որը ինքը կարողանում էր ցուցաբերել իրենց նկատմամբ։ Իսկ թշնամիներ ասելով մի քիչ բան ուժեղ բառա, դա թշնամի չէ, բայց ոչ բարյացակամ մարդկանց ինքը ուղղակի անտեսում էր, որովհետև ինստուն այդ մեծությունը ունենալով չէր կարելի իջնել այդ ստորին պատմությունների մեջ խառնվելու համար։ Չէ, շատ ինքը հանդարտ վերաբերմունք ցուցաբերող կիներ զանազան դանդի ելևէջներին։ Thank you.
Я была одна из первых учениц Гор Михайловны. Дальше пошли незабываемые уроки, когда она могла показать одну фразочку, этой фразочкой все показать в ней, понимаете? Настолько в совершенстве она владела своим аппаратом, настолько был уникальный ее голос с ее изумительным тембром. И она так мягко, красиво всегда говорила, не кричала, не возмущалась, очень спокойно вела все уроки. Настолько это было неповторимо. Это осталось в моей душе на всю жизнь. Потому что, когда что-то не получалось, она никогда не говорила, ничего, сейчас еще раз споем, и получится. Бывало, ну, пели студенты, и не получалось что-то, она начинала нервничать, говорит, ну хотя бы так, как я, спойте, это было уникально. Понимаете, великая Гвар Гаспарян могла так сказать, хотя бы так, как я, спойте. Ну и мы воодушевлялись, когда она верхние ноты показывала, когда она объясняла, о чем ты поешь, образно, создавала образ только вокальными штрихами. Это великий мастер, великий мастер. Գոր Միխայլովնա բոլոր ուսանողներին ներշնչում էր, որ դու պետք է իմանաս, որ դու ամենալավ երգիչն ես. Այդ իր մոտ գլխավոր, եթե պարապելու իմաստը այն էր, որ համոզեր բացի իր փայլուն դպրոցից, ինքը միշտ ներշնչում էր ուսանողներին, որ դու լավն ես, շատ լավն ես. Բայց պետք է ասեմ, որ քննությունների ժամանակ, և քնոջը շատ մեզ միշտ պաշտպանում էր։ Ուզում եմ մի քիչ փոխնեմ, մի արդեն մի 2-3 տասնամյակ հետո մենք արդեն որպես դասատուները, մեր ամբիոնի վարիչ Գոր Գասպարյանն էր, պետք է ասեմ ամենախիստը ինքը իր ուսանողների հանդեպ էր։ Եվ մենք զարմանում ենք, Գոր Միխայլովնա միշտ կյանքում այդքան բարի-բար քնության ժամանակ շատ, եւ մենք մեկ-մեկ տուժվում ենք իր խստությամբ, քանի որ քնությունից հետո հարցում եք, Գոր Միխայլովնա, ես պետք է իմ ուսանողներին ավելի խիստ լինեմ, որ ուրիշները չհասկանան, որ ես ինչ-որ հատուկ վերաբերմունք ունեմ իմ ուսանողների դեմ առաջ։ Պետք է ասեմ, որ մեր մոտ ընդունված է, իհարկե, եթե դասատուն մի հոգ, 2-3 հոգ են տալիս դպրոցի, իհարկե, Գոր Միխայլովնա բազմաթիվ ուսանողներ է տվել, և պետք է ասեմ, որ ինքը ի տարբերության որոշ դասատուններին պարապում էր և կանացի, և տղամարդկան ձայնի հետ։ Շատ պահանջկոտ էր, ամեն ինչ բացատրվում էր, թե հեղինակի մասին էր խոսվում, թե ինչ-որ մի մեներք էր կատարվում, ուրեմն ամբողջ լիբրետոն էր պատմում Գոհար Միխայլովնան, թարգմանում էր ամեն մի բառը, որովհետև Գոհար Միխայլովնան շատ լեզուներ գիտեր, գիտեր իտալերեն, գիտեր անգլերեն, գիտեր ֆրանսերեն։ Այս վերջի 1.5 տարին ինքը բան էր դասավանդում, բայց որևէ նշաններ չկար հիվանդության, և ինքը շատ տոկուն էր, և ողջամիտ, և ուսանողները գալիս էին, պարապում էին շաբաթը 2-3 անգամ, այսինքն ինքը չունեցավ այդ տարեց կնոջ կարգավիճակը, չունեցավ, ինքը միշտ ֆորմայի մեջ էր, միշտ սանրված, միշտ հագնված, և չուներ, ասենք թե, պարկելու ցանկություն կամ բան, ոչ, ինքը ամբողջ օրը շատ տոկուն, լուրջ այդ ամեն ինչը անցկացնում էր, և լուրջ ասելով լուրջ վերաբերմունքի մասին է խոսքը, որտեղ ինքը այնքան ուրախ էր իր բնավորությամբ, այսինքն մի որևէ բան էր փնտրում միշտ, որ ծիծաղի, շատ ուրախ էր, ինքն էլ բաներ էր պատմում, իրեն էլ, երբ որ ես գալիս էի ինչ-որ ծիծաղաշարժ բաներ պատմում, այնքան ուրախանում էր, շատ սիրում էր ծիծաղել։ Il est maintenant belle, il en voulait.
Ha? Գոհար Գասպարյանը լինելով մեծագույն աստղ, ինքը չուներ այդ հիվանդությունը աստղային, որ հիմա տարապում են բոլոր երգիչ երգչուհիները, եւ այսինքն մի անգամ երևալով էկրանին բոլորը դառնում են աստղ, եւ առանց որևէ ամոթի իրենք իրենց անվանում են աստղ, եւ ռեկլամներ են հեռուստատեսությամբ ցույց տալիս, որտեղ որ իրենց անմիջապես ամենա աստղ, ոնց կարող է աստղ լինել որևէ մեկը հիմակվա, ասենք, հարյուրավոր երգիչներից մեկը, եթե նրան կանգնեցնեն Գոհար Գասպարյանի մեծ փառքի հետ, աստղ լինելու համար ճանաչման երկարատև ճանապարհ պետք է ունենաս, գնահատման տարբեր փուլեր պետք է անցնես, որ դառնաս աստղ, ոնց կարելի մի հատ երկելով դառնալ աստղ, կամ մի հատ երևալով որևէ կլիպի մեջ դառնալ աստղ, այնքան արժեքա զրկվեց այդ բառը, որ անգամ չես էլ ուզում Գոհար Գասպարյանին այլևս աստղ անվանել, երևի թիեզերք պետք է կոչել նրան։ Շատ շնորհալի տանտիկին, շատ, ինքը ուներ բազմաթիվ խոհարարական գրքեր տարբեր երկրների և միշտ օգտվում էր, ինքը չէր սիրում տոլմա, չգիտեմ, սպաս և այլն դրանցով բավարարվել և եզրափակվել, ոչ, ինքը միշտ հետաքրքրում էր, անգամ պաղպաղակ էր սարքում, ես լավ հիշում եմ, սառնարանում պաղպաղակ էր ինչ-որ խփված բաներով, ծվի սպիտակուցներով և այլն, և շատ հյուրընկալ կիներ, շատ հյուրընկալ, միջև վերջերսը, միջև տյանքի վերջը, ինքը երազում էր, որ որևէ մեկը գա, որ ես սեղանքը ցեմ, որ գնան գան ժողովուրդը ուտեր խմել, և դրանից ինքը բավականություն էր ստանում, որովհետև զգում էր ոչ միայն իրեն աստղային մի երևույթ, այլ նաև կին, որ ունի տուն, տնտեսություն և այլն, որը կարող է հյուրընկալել, շատ լավ հյուսում էր, շատ, ամբողջ օրը ինքը զբաղված էր այդ հյուսկով, մանավանդ վերջի տարիները, երբ որ արդեն դժվարանում էր մի քիչ ոտկով կանգնել կամ ոտկով քայլել եւ այլն, եւ այդ հյուսելու վրա մենք շատ զարմանում էինք, որովհետեւ շատ բարդ բաներ էր հյուսում, շատ, պետք է անպայման հաշիվ լիներ մեջը, որ այսքանից հետո պետք է պակասեցվի, հետո ավելացվի եւ այլն, եւ ուրեմն Տիգրան Լևոնյանի տյանքի վերջի տարվա ընթացքում ինքը հյուսում էր իրեն մի բորդո գույնի զգեստ, որը անմիջական կապված էր այդպես հաշվի հետ, ուրեմն ռոմբիկներ էր, որը ներքևից բարձրանալով հետս հետ է փոքրանում էր, եվ մենք ապշում էինք, թե այս տարիքում ոնց կարելի է այդ ամեն ինչը հիշել, ուղեղում պահել այդ թվերը, որ չսխալվել և որպեսզի այդ ուզորը ստացվի։ Համերգային զգեստները բոլորը ինքներ կարում, բոլորը։ Երևանում կայացավ Գլինկա անվան մրցույթը, որտեղ Գոհար Միխալնան ժյուրի անդամ էր, և մի օր նայելով մյուս մեծ երգչուհի Իրին Արխիպովն, ասեց, մի հատ շուր արի, այդ ամբողջ է եղել է իմ ներկայացման մեջ, և զարմացած Իրին Արխիպովն ասեց, դե չիվո Գոհար, դի նիմնոշկը ոտակ
пройдись и больше ничего. Եվ Իզարմանք արխիպովային եւ ինձ մի քանի օրից հետո Գոր Միխայլնա բերեց իրին արխիպոմատ գործ իր ձերկերով գործած դերան եւ մենք հետակայում շփել ենք արխիպովետ Մոսկվայ մի օր ասեց ուզնայոշ это платье это то платье моё стало любимым платьем моя любимая Гугар для меня значит сшила. Բոլոր կանայք ունեն առիթներ, չէ՞, այցելելու գեղեցկության սալոններ, Վարշավայում, ինքն էլ ամեն ինչը ինքն էր անում։ Տանը ինքը ամեն ինչը միշտ պատրաստ վիճակի մեջ էր, այսինքն մանիկյուրը եւ այլն, մազի հարդարանքը։ Եվ երբ որ դյանթի վերջ տաններին ասում եմ, «Ահա, ես կհրավիրեմ այդ մանիկյուրշային, ինքը կգա տանը կանի, հիմա դու կարիք չկա, խնդրես ինչ ես, օ՜, ես կցկեմ իմին մատերս մեկնում եք»։ Հա, այդպես։ Եվ իր համար ասենք հարթուկ կանդել հավաքելը եւ սարքելը դա պրոբլեմ չէր։ Թորնովի դամբեր, թորնովի դան հայնադարձները ատվյոտկային են ասում։ Թորնովի դամբեր հիմա կանդեմ նայեմ ինչ ասի։ Շատ հետաքրքիր եւ ինքնուրույն էր, շատ ինքնուրույն, որովե մեկի կարիքը չուներ, այսինքն իր մանը կենցաղային հարցերը լուծելու համար ինքը կարողանում էր ամեն ինչ անել։ Գոհար Գասպարյան երևույթը եղավ առաջի ինչ ասեմ դրոշը երևի Հայաստանի, որը որ գնաց ասենք շատ հեռու երկրներ, օրինակ Ճապոնիա, Ճապոնիայում ով գիտեր հայ արվեստի մասին որևէ բան, ոչ ոք։ Եվ երբ որ Գոհար Գասպարյանը այցելեց Ճապոնիա, այնտեղ նոր իմացան, որ կա հայ ազգ, որը ունի այսպիսի հրաշալի ներկայացուցիչներ եւ հետաքրքրվեցին իր արվեստով եւ երկրորդ անգամ հրավիրեցին, կարծեմ 60-ականների առաջի անգամ 58-ներ, երկրորդը կարծեմ 62 կամ 63 թվերն էին, հիմա լավ չեմ հիշում։ Եվ ունենալով այդպիսի հյուրախաղերի մեծ դիապազոն, ինքը երբևէ չի ուզել մի որևէ երկրում մնալ կամ աշխատել մի ուրիշ երկրում կամ լքելով իր հայրենիքը, ոչ, նա ուղղակի հիվանդագին էր սիրում Հայաստանը իր բոլոր արժանիքներով եւ բացասական կողմերով, իհարկե նա գիտակցում էր, որ ամեն ինչ այն չի, ինչ որ պետք է լինել, բայց ինքը շատ էր սիրում Հայաստանը եւ մի հարցազրույցում ես հիշում եմ, որ ասում էին, ինչ եք ամենաշատը ուզում, երբ վերադառնում եք հայրենիք, ինքը ասում է, ուզում եմ գնամ մոտենամ պատուհանիս եւ տեսնեմ Արարատ սարը։ Այո, այդպես էլ կար շատ հայրենասերեր եւ երբ որ այցելեց Թուրքիա, այդ ժամանակ ուրեմն ինքը Սովետական Միության ինչ-որ մի խումբ գործիչների հետ էր գնացել այդ ժամանակ,
Եվ նրանք ուրեմն դելեգացիան պիտի այցելեր Ատատուրքի գերեզմանը եւ մաման չգնաց ասելով որ ես չեմ կարող գնալ մի մարդու գերեզման որը որ իմ ժողովրդի եղերնին մասնակից է եղել այդպես հայնասեր բառից բուն իմաստով ոչ թե միայն ամպագորգոր բառերով այլ իր գործունեությամբ իր էությամբ եւ ամեն ինչով ինքը իրոք մեծ հայրենասեր էր մեծ շատ հասարակ, շատ բարեհամբուր անձնավորություն էր։ Չեմ հիշում այդպեսի շաբաթ կամ 11 ամենաքիչը մենք հաճախ նրա բնակարանում էինք լինում եւ հաճախ թե դասեր, թե ինչ որ հետաքրքիր երաշտական նորություններ կամ արվեստի նորություններ քննարկում էինք, բացի դրանից ուղղակի մարդկայինորեն շատ մոտ էինք Այնքան գորը անպաճուճ էր, որ մի անգամ ասացի աղջիկս միջնակարգը ավարտել է գոհար եւ որպես նվեր ուզում է որ դու իրեն մոտ լինես։ Է, գնանք, հոգ չէ։ Եվ աղջկա Ստենդյան օրը գոհարի հետ մենք գնացինք մեր տուն, որովհետեւ երեխան գոհար Գասպարյան միշտ լսել էր, ուզում էր տեսած լիներ։ Այս օրինակը ես միայն նրա համար բերեցի, որ ցույց տամ ինչքան հասարակ, ինչքան ընկերական, ինչքան մարդկային անձնավորություն էր տանը կենցաղում եւ նրա երկի մեջ այդ տակությունը, այդ հետաքրքիր ուրեմն մարդկային ձևը, մարդկային տեսակը միշտ կար ամեն մի տակտում դա առկայծում էր Այնպես որ բոլոր տեսակետներով մեծ առաքինի անձնավորություն էր մեր սիրելի գոհարը, որ իհարկե միշտ կմնա որպես այդպիսին, որպես հրաշք լեգենդ մեր ազգի համար։ Ես երբ որ տանում եմ հիվանդանոց, բացի այն, որ ինքը չէր զգում, որ այդքան շուտ ապույտ կգնա, նաև ես չէի զգում, որովհետև Այդ վիճակում չէր ինքը, որ ես ոտքով, ձեռքով, այսինքն տարել ենք հիվանդանոց եւ հետո այստեղով ավարտվեց։ Շատ, շատ եմ ափսոսում։ Ինչ կարող եմ ասել։ Դանկ է։ Դանկ է շարունակվում է։